Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, երկար էի մտածում, մտեի եթեր և ես թեմայով խոսեի, թե չէ, բայց որոշում կայացրեցի ամեն դեպքում ձեզ տեղեկացնել, թե ինչ է տեղի ունենում իրականում. Ինչպես գիտեք, իշխանությունը թաքուն գործընթացների մեջ է. Ինչպես գիտեք, մեր պետականությունը հանձնված է ճակատագրիքը մահաճույքին, հենել են փոթորկոտ իրավիճակում, հենել են փոթորկոտ փոթորկված, այսպես ասեմ, օվկիանոսում. Մենք տենց դրեյֆում ենք Աստծո հույսով, որովհետև այս պահին գոյություն չունի իշխանություն, գոյություն չունի մարդ, ով որ իր վրա վերցնի ինչ-որ պատասխանատվություն, ու դրա համար դրա արդյունքները մենք ամեն օր տեսնում ենք մարդկային զոհերի, գերիների, տարածքային կորուստների տեսքով, իսկ իշխանությունը անցել է խորը թաքուն ռեժիմի նպատակ ունենալով բացառապես մի բան՝ պահպանել իր աթոռը, Նիկոլ Փաշինյանի վարչապետական աթոռը. Խոսքը վերաբերվում է դեկտեմբերի 12-ի շաբաթ գիշերվա այդ լարված իրավիճակին, երբ ամբողջ Facebook-ը ողողված էր տարատեսակ լուրերով, ամբողջ գիշեր որևէ ինֆորմացիա չէր տալիս իշխանությունը, հաջորդ օրը տենց կծկտուր մի քանի այսպես ոչ հավաստի այսպես հերքումներով փորձեցին իրավիճակը շտկեն, իսկ այդ ամեն ինչը անվանեցին մեդիա տերոր, եթե հիշում եք. Շատ կարևոր է, որպեսզի հանրությունը իմանա, թե իր գլխին ինչ է բերում իր իշխանությունը, դա շատ կարևոր է. Եվ ես կփորձեմ այսօր այդ դերը ստանձնել ու ձեզ պատմել, թե ինչ է տեղի ունեցել այդ գիշերը, ինչ պրոցեսներ են տեղի ունեցել, որոնք սկսվել են երեկոյան, հետո գիշերը, հետո մինչև համարյա լուսադեմ այսպես պրոցեսներ են գնացել, և ինչ հետևանքներ են այդ գիշերը, ինչ հետևանքներ են ունեցել մեր բոլորի ճակատագրի վրա. Ուրեմն սկսեմ նրանից, որ իմ տեղեկություններով երեկոյան 5-ի կողմը, դեկտեմբերի 12-ին, շաբաթ օրվա մասին է խոսքը, Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը զանգահարում է Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, և տեղեկացնում է, որ ադրբեջանցիները պայմանավորվածություններից դուրս գալով ևս 3 գյուղի առաջ են գալիս Հադրութի շրջանում. Այստեղ կարևոր մի հատ փոքրիկ հիշատակում անեմ, որ Նիկոլ Փաշինյանը կապիտուլացիայի փաստաթուղթը դավաճանաբար թաքուն ստորագրելուց իր սեփական գարանտիաներից բացի որևիցե բան չի կոնկրետացրել. Այսինքն մենք մինչև հիմա այդ չկոնկրետացնելու, այդ դավաճանական փաստաթղթի այդ անորոշության արդյունքում տառապում ենք, այսինքն գերիները են Ադրբեջանում դեռ, անհետ կորածների որոնման աշխատանքներն մեծ հաշվով կասեցված և անհետ կորածների աշխատանքով զբաղվում են, շատ ցավալի բան եմ ասում, ադրբեջանցի և ռուս խաղապա զինվորականների այսպես բարի կամքի վրա է թողած. Անհետ կորածների ծնողները Ստեփանակերտում ամեն օր գնում են, խնդրում են խաղապահներին և ադրբեջանական, նաև համատեղ միասին ադրբեջանական զորամիավորման այդ ղեկավարությունը, որպեսզի իրենց թույլատրեն այդ անտառներում իրանք ման գան, իրանց կորած երեխեքի անունները գոռան, փորձեն ինչ-որ կերպ գտնել. Ինչ-որ առումով դա իրանց ամեն օր դա հաջողվում է, բայց երբեմն չի հաջողվում, որտեվ չգիտեմ, ադրբեջանցի զինվորականը, ասենք, այդ օրը գործի չի լինում, կամ ինչ-որ ռուս խաղապահը այդ օրը աշխատանքի չի լինում, կամ չգիտեմ, ադրբեջանցին այդ օրը տրամադրություն չի ունենում, չեն գալի. Այսինքն ըստ էության մեր անհետ կորածներով փաստացի զբաղվում է ադրբեջանական զինվորականությունը ըստ տրամադրության, և խաղապահ զորքը ռուսական զուտ, որովհետև մենք տենց քրիստոնյա
դաշնակից ազգենք դրա համար, սա որպեսզի իմանանք տեղ, իսկ եթե Նիկոլ Փաշինյանը դավաճանական ակտը ստորագրելուց բացի իր սեփական կաշվի երաշխիքները ամրագրելուց նաև հիշել, որ ինքը գերիներ ունի, անհետ կորածներ ունի, ասենք, եւ այդ դրանք ամրագրել այդ փաստաթղթի մեջ, այդ դրա այդ մարդկանց ճակատագրերի հարցում ենք հիմա լրի ուրիշ իրավիճակ կունենայինք, բայց Նիկոլ Փաշինյանը, ով մեծ-մեծ խոսում է, որ ինքը ինչ-որ զինվորների ափրկել իբր, պարզվում է, որ ընդհանրապես որևէ կերպով չի անդրադարձել այդ փաստաթղթում ոչ վիճելի տարածքների հետ կապված որևիցե կոնկրետիկա կա, ոչ գերիների, ոչ անհետ կորածների. Ինչևէ, այդ շրջանակներում, հադրբի, քանի որ մեր մոտ տոտալ բարտակամ ենք չունենք իշխանություն, իսկ ի տարբերություն մեզ Ադրբեջանում ունեն իշխանություն, ովքեր հստակ գիտեն ինչ են ուզում, իրանք փորձում են առաջ գալ, իրանք առաջ են փորձում գալ, ինչը Արայք Հարությունյանը զանգում է եւ հեռախոսով փորձում է հայտնի Նիկոլ Փաշինյանին. Նիկոլ Փաշինյանը գտնում է հիստերիկ նեոպայի մեջ եւ ասում է, որ իրան ինչ է զանգ, ինչ է ինձ զանգել ընդհանրապես, ես ոչ ինչ կապ ունեմ այդ ամեն ինչի հետ, գնացեք, կփորձեք տեղում, հասկացեք, լուծեք, ես ինչ կապ ունեմ, ես Ղարաբաղի հետ ընդհանրապես կապ չունեմ, Հադրութի հետ ընդհանրապես կապ չունեմ, ինձ մի զանգեք, ես ընդհանրապես որևիցե բանով պատասխանատու չեմ այդ ամեն ինչի համար, եւ խորհուրդ է տալիս գնալ ռուս խաղապահների աղաչել պահատել, որպեսզի իրանք այդ հարցին ինչ-որ կերպ լուծում տանք։ Դուք կհիշեք, որ դրան միանգամից հաջորդում է վարչապետի մամուլի խոսնակի հայտնի Facebook-յան ստատուսը, որ խնդիրը ռուս խաղապահների լուծման դաշտում է, այսինքն իրանք այդ ժամին արդեն ձեռքերը լվում են, սակայն մի որոշ ժամանակ անց Նիկոլ Փաշինյանը հետ է զանգում Արայք Հարությունյանին եւ ուշադրություն հայտնում է իր հանճարեղ լուծման տարբերակն այդ առաջարկում Արայք Հարությունյանին, ասում է, որ գնացեք այդտեղ ցույց կազմակերպեք, թավշյա ոչ բռնի հպարտ բան Ստեփանակերտում ցույց կազմակերպեք, ուշադրություն ռուս խաղապահ զորքերի լոկացիայի դիմաց։ Ինչին Արայք Հարությունյանն արձագանքումը շատ կոշտ, ասում է, որ Արցախի հանրապետության այն փշուրները, որ մնացել է Նիկոլ Փաշինյանի դավաճանական գործունեության շնորհիվ, այդ փշուրներն են էլի մնացել, այդ փշուրների եւ այդ փշուրներում ապրող մարդկանց կյանքի անվտանգության միակ այս պահին երաշխավորը ռուս խաղապահ զորքերն են, եւ ինչից ելնելով իրանք պետք է գնան այդ միակ երաշխավորի դեմ ինչ-որ ցույց կազմակերպեն։ Ինչին Նիկոլ Փաշինյանը, քանի որ լինում է հիստերիկ նեոպայի մեջ, ուշադրություն ոչ թե խմած, այլ ընդամենը հիստերիկ նեոպայի մեջ, սա շատ կարևոր կետ է, որովհետև այս կետին ես հենց կանդրադառնամ, որովհետև լուրեր տարածած ու նա խմած է, հարբած է, բան եւ այլն, այդ լուրերը իրականում տարածվում էին իշխանության ներսից, հիմա կբացատրեմ ինչի։ Արայք Հարությունյանի այդ նորմալ պրետենզիային շատ սուր արձագանքում Նիկոլ Փաշինյանը, եւ հա, Արայք Հարությունյանը ասում է, ես կարծում եմ դա այդ ցույցը, որը դու առաջարկում ես մենք անենք, դա դուր չի գա ոչ Պուտինին, ոչ է ռուսական քաղաքական իշխանությանը եւ ընդհանրապես Ռուսաստանի դաշնությանը։ Ինչին Նիկոլ Փաշինյանը գտնվելով սուր հիստերիկ նոպայի մեջ արձագանքում է հայհոյանքներով Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հասցեին հեռախոսով եւ Ռուսաստանի դաշնության քաղաքական ղեկավարության եւ ռուս ժողովրդի հասցեին։ Քանի որ վերջին շրջանում, ինչպես գիտեք, ամեն ինչ գաղտնի լսում եւ ձայնագրվում է, այդ ձայնագրությունը շատ տարակ հայտնվում է ռուսական խաղապահ զորքերի ղեկավարի ձեռքին եւ ռուսական հատուկ ծառայությունների ձեռքին, այդ պահից սկսած Նիկոլ Փաշինյանը սկսում է ձևացնել, հասկանում է, որ ինքը սկսել է մի հատ process, որը շատ վատ է վերջանալու մեր, նաև ոչ միայն իր անձնապես իր համար, այլ նաև իր այդ գործողություններով ինքը վտանգի տակ է դնում հայ ժողովրդին եւ հայ ռուսական դաշնակցային հարաբերությունների ընդհանրապես։ Այդ պայից սկսած նա սկսում է ձևանալ հարբած մարդ, որպեսի այդ ամեն ինչը, այդ իր այդ խոսակցությունը վերագրի
իբր ծայրեր հարբացության վիճակի։ Արայք Հարությունյանը հրաժարվում է ցույցը կազմակերպի, ցույցը կազմակերպվում է հայտնի թուրքներով Արսեն Խարացյանի ջանքերով, Նիկոլ Փաշինյանը կապը հաստատում պատերազմից առաջ ԱՄՆ ծվարած, Մերիլենդ նահանգում ԱՄՆ-ում ճողոպրած հայտնի սորոսական Արսեն Խարացյանի հետ թուրքներով, ով Ղարաբաղում գտնվող սորոսական ցանցի միջոցով գիտեք անունները, չասեմ, այդ մարդկանց միջոցով կազմակերպվում է այդ ցույցը մի քիչ մեր գրոմկը սկազնը մի 20-30 հոգանոց այսպես բողոքի ակցիա ռուսական խաղապահ զորքերի առաջ։ Ֆիքսեցինք, որ կազմակերպվում է ցույց, ֆիքսեցինք, որ այդ ցույցը չի կազմակերպվել Արցախի իշխանությունների կողմից, եւ ֆիքսեցինք, որ այդ ցույցը կազմակերպվել է Նիկոլ Փաշինյանի ցուցումով եւ սորոսականների գործուն ջանքերով։ Այս ամեն ինչը ֆիքսեցինք, որից հետո տեղի ունենում շատ կոշտ հեռախոսազանգ, չեմ կարող բացահայտել, թե Ռուսաստանի որ պաշտոնյան է շատ բարկացած զանգում, դա արդեն մոտավորապես գիշերը ժամը 9-ի, արդեն 10-ի կողմերը, որտեղ Նիկոլ Փաշինյանի հետ շատ կոշտ զրույց է տեղ ունենում, որ տղա ջան, ասենք, ինչ է կատարվում, ինչ ցույց է, ինչ ով եք դուք ընդհանրապես, ինչ եք ուզում և ինչ նա խնդիրը, ասենք, բան։ Նիկոլ Փաշինյանը այդ խոսակցության ժամանակ ակնարկում է, որ ինքը պատրաստվում է Հայաստանից հանել 102-րդ ռազմաբազան, ինչին Ռուսաստանից պատասխանում են, որ իրանք շատ մեծ սիրով կհանեն 102-րդ ռազմաբազան, որտեղ այդ ռազմաբազան որպես ռազմաբազա Ռուսաստանի համար այլևս կորցրել է իր նշանակությունը։ Այդ ռազմաբազայի գոյությունը ավելի շատ Հայաստանի Հանրապետությանն է պետք եւ նրա անվտանգությանն է պետք, այլ ոչ թե Ռուսաստանին, որովհետեւ ռուսական զինվորական կոնտինգենտը հիմա այս պահին ներկա է Արցախի Հանրապետությունում եւ ըստ այդմ 102-րդ ռազմաբազան իր ռազմավարական նշանակությունը կորցրել է եւ դա ծիծաղել է որպես սպառնալիք ներկայացնել եւ առաջարկել են ցանկացած ժամանակ սկսել 102-րդ ռազմաբազայի դուրս բերման պրոցեսը, եթե դա Հայաստանին իրոք պետք է։ Ես խնդրում եմ, մի հատ ֆիքսեք, դա իրոք մեզ պետք է 102-րդ ռազմաբազայի դուրս բերումը, թե չէ, որովհետեւ այդ թեմայի շուրջ է գնացել խոսակցությունը։ Հաջորդը, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, ելի կրկնում եմ հարբած ձևանալով, հայտարարում է, որ ինքը հենց հիմա ԿՊ-ի վարչության նիստը հրավիրելու և կանչելու է հանրային հեռուստաընկերության շարժական հեռուստակայանը, մտնելու է ուղի եթեր և հայտարարի, որ Հայաստանի Հանրապետությունը փոխում է իր արտաքին քաղաքական կուրսը և ամբողջությամբ հրաժարվում է Ռուսաստանի Դաշնության դաշնակցային հարաբերություններից և դուրս է գալիս ԵԱՏՄ-ի կազմից։ Սա այն ուղերձն է, որը որ ինքը ուզում էր, ասում էր, որ պետք է լինի, այդպես դժվար ասել ուզում էր, ավելի շուտ սպառնում էր, որ այդ ուղերձը կանի, ինչի համար, ինչպես գիտեք, հանրային հեռուստաընկերության, գնելեք հանրային հեռուստաընկերության շարժական հեռուստակայանը բերվեց կառավարական ամառանոց, հետո կարծեմ կառավարություն, եթե չեմ սխալվում, այդ մարշուտը այդքան լավ չեմ իմանում, Facebook-ում այդ ժամերին տարածվեց, որ Նիկոլը շտապ ուղերձով շուտով հանդես կգա եւ ինչ-որ մարդիկ հույսեր էին փայփայում, որ Նիկոլ Փաշինյանը վերջապես ինքնակամ հրաժարականի ուղերձը կհնչեցնի, սակայն դա այդպես չեղավ, որտեղ իրականությունը լրիվ ուրիշ տեղ էր։ Իրականությունն էր, որ ինքը այդ օրվա ուղերձով որոշել էր ԵԱՏՄ կազմից, զարթնել էր, որոշել էր, կամ չէր զարթնել, չգիտեմ, հարբել էր, ճակերտավոր որոշել էր, որ ԵԱՏՄ կազմից դուրս է բերում Հայաստանը, ինչին իդեպ ռուսներն են շատ, այսպես ասեմ, հորանջելով են արձագանքում, շատ այնց անտարբեր են արձագանքում, ինչը իրան ավելի է կատաղացնում։ Այդ կատաղության նոպայի ժամանակ ամբողջ ոստիկանական համակարգը բերվում է տագնապային իրավիճակի, ինչի համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը կանխատեսում է, որ երբ որ ինքը իր ուղերձը իբր, որ պետք է անի դա հայտարարի, ԵԱՏՄ կազմից դուրս գալու
Ի դեպ ասեմ, դա Արսեն Խարացյանի ցուցումն է, հիշենք նույն Արսեն Խարացյանի, ով ում դա աշխատանքի, այսպես ասած, ճակերտավոր աշխատանքի արդյունքում մենք ստացանք այդ պատերազմը։ Ինքը մտածում է, որ ժողովուրդը դուրս կգա փողոց, Փաշինյանը մտածում է, որ ժողովուրդը դուրս կգա փողոց, կլինեն զանգվածային անկարգություններ, կգան իրենք առավարության առանձնատան մեջ, շատ վատ-վատ բաներ կանեն իր հետ, դրա համար ոստիկանության ամբողջ ոստիկանության համակարգը բերվում է թիվ 1 տագնապային իրավիճակի։ Դա արդեն մոտավորապես լինում է գիշերը 11 կոտ, տենց ինչ-որ 10-10.5 տենց սկսում է։ Նաև տագնապային իրավիճակի է բերվում ԱԱՑ, այսպես կոչված ալֆա ստորաբաժանումը։ Նիկոլ Փաշինյանը կանչում է իր մոտ ԱԱՑ տնօրենին և իր դասընկեր, մանկական ընկեր Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանին։ Տեղի ունենում շատ ծանր խոսակցություն, որի ընթացքում ԱԱՑ տնօրենը Նիկոլ Փաշինյանին փորձում է ուշքի բերիս թափեցնի։ Նիկոլ Փաշինյանը ձևանում է, որ ինքը տենց շատ ցբխված է, ինքը տենց հարբած է, գժված է, բան եւ այլն, ԱԱՑ տնօրենը նրան փորձում է ուշքի բերի, փորձում է համոզի, որ գոնե այդ որոշումները ինքը առավոտյան կայացնի ավելի թափ վիճակում։ Ի դեպ խոսակցությունը գնում է բավական բարձր տոների եւ հայհոյանքների, փոխադարձ հայհոյանքների, այսպես ասեմ, միջավայրում։ ԱԱՑ տնօրենը բացատրում է Նիկոլ Փաշինյանին, որ նույնիսկ ԱԱՑ ալֆան չի կարող պահել ժողովրդական ընդվզումը, եթե ինքը այս գիրքայլով տանի մեր պետականություն կործանման։ Նիկոլ Փաշինյանը շատ ծանր խոսակցություն ունենում ԱԱՑ տնօրենի հետ և առանձին արդեն առանձնազրույց է ունենում Վահե Ղազարյանի հետ և որպես իր վաղեմի ընկեր, իր վաղեմի դասարանցի, համադասարանցի ընկեր, փորձում է, այսպես ասեմ, ընկերավարի ավելի միջավայրում Վահե Ղազարյանին համոզի, որ ոստիկանական զորքերով պահեն ոչ միայն ժողովրդի հնարավոր ընդվզումը, այլ նաև հնարավոր ԱԱՑ-ականների հնարավոր ճակերտավոր, ասեմ, ժողովրդին միանալը, ժողովրդի կողմ կանգնելը։ Այսինքն կոպիտ ասած ոստիկանությունը, ինքը փորձում է համոզի ոստիկանապետին, որ ոստիկանությունը ինչ-որ փուլում աշխատի նաև ԱԱՑ ուժերի դեմ։ Ոստիկանապետը շատ չոր, և քանի որ ինքը ընկերական հարաբերություններ ունի վարչապետի հետ, այսինքն առանց ձևականությունների բացատրում է, որ իրավուզածը անհնար է, առաջին հերթին երբեք որևէ պարագայում չի կարող ոստիկանությունը ուժային, որպես կառույց աշխատի ԱԱՑ ուժային հատվածի դեմ, դա բացառվում է։ Եվ երկրորդը, ոստիկանությունը այսօրվա այս դրությամբ շատ մի կերպ հազիվ է ցուցարար ժողովրդական ընդվզման այս արժանապատվության երթերի և այլ այդ ցույցերի հարցերը կարգավորում։ Հիմա եթե նոր ցույցերի ալիք սկսվի, նոր, այսպես ասեմ, ռասկա չկա տեղի ունենա, այդ դեպքում այդ ռասկա չկայի ժամանակ հնարավոր է ոստիկանությունը չկարողանա իրավիճակը վերահսկել։ Կրկնում եմ, խոսակցությունը տեղի ունենում շատ բարձր տոների և փոխադարձ հայհոյանքների, փոխադարձ հայհոյանքների միջավայրում։ Նիկոլ Փաշինյանը շատ, այսպես ասեմ, ծանր վիրավորանքներ է հասցնում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետին, ինչից հետո մոտավորապես գիշերը ժամը 12:30 ոստիկանապետը վերադառնում է իր աշխատավայր, որտեղ, այսպես ասեմ, տրիվոգայով ամբողջ ոստիկանությունը արդեն աշխատանք էր գիշերով, ի դեպ այդ գիշեր նաև ՊՆ աշխատակիցների մի հատվածին էին նաև կանչել աշխատանքի։ Մի խոսքով, ոստիկանապետը վերադառնում է իր աշխատավայր, ոստիկանության շենք, հավաքում է կոլեգիայի անդամներին, ոստիկանության կոլեգիայի անդամներին, ովքեր ոստիկանության պետի տեղակալներ են, դեղ 6-որդ վարչության պետնա կոլեգիայի անդամ, շտաբի պետը, ուրիշ տես մի քանի, ընդհանուր կարծեմ 10-11-12 հոգի մարդ են իրանք, որտեղ իրականում տեղեկ ասեմ ձեզ, ոստիկանությունը կոլեգիալ ղեկավարվող մարմին է, այսինքն ենք իրական գիտենք ոստիկանության պետ, բայց իրականում բոլոր որոշումները են կոլեգիալ են իրականացվում։ Հավաքում է կոլեգիայի անդամներին և տեղեկացնում է, որ
ինքը հրաժարականի դիմումա ներկայացրել վարչապետին եւ այլևս չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը, շնորհակալություն է հայտնում բոլորին համատեղ աշխատանքի համար եւ ասում է, որ մինչեւ նոր ոստիկանության պետի նշանակումը ինքը իրականացնի ոստիկանության պետի պարտականությունները, խնդրում է այդ ամեն ինչը գաղտնի պահել, չհրապարակել եւ ասում է, որ մոտակա օրերին, հա, այսպես էլ կլինի այդ հրաժարականի ստորագրման այդ պրոցեսը եւ այդպես, այսինքն ստացվում է, մենք շաբաթօրվանից այլևս չունենք ոստիկանության պետ, բայց դա գաղտնի ապահովում ժողովրդից, դա ասեմ ձեզ իմանաք։ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետը շատ լավ հստակ գիտակցում է, որ ինքը մտնում է մի թեմայի մեջ, որտեղից ահա որ դժվար է հետագայում ողջ դուրս գալը, ողջ առաջ դուրս գալը, դա շատ ցանր որոշում է, որը որի տակ չի մտնում այդ մարդը։ Սա էլ ձեզ այն իմ հայտնի ստատուսի, այդպես ասեմ, պատասխանը, երբ որ ես գրեցի հալալա քեզ գնդապետ, դա ուղղված էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետին Վահե Ղազարյանին, եւ ես դա կրկնում եմ ամենայն դեպս այդ ինչով էս պայդրությամբ ոստիկանության պետը իրան արժանապատիվ կերպով ապահել, ինչը իրականում հատուկ երկար ճանապարհ անցած կադրային սպային։ Հիմա նորից վերադառնանք արդեն այն վիճակին, որը թողել ենք բանին, Նիկոլ Փաշինյանին, հա, Նիկոլ Փաշինյանը այդ գիշերը տենց այդ հիսցերաներ ալինում, ես հեսա դուրս կգամ ԵԱՏՄ-ից, ես չգիտեմ 102-րդ ռազմաբազան կհանեմ, ես կանեմ, ենք անեմ, որին Ռուսաստանի Դաշնության կողմից մոտապես սենց իշխուր դիակցիա ալինում էլ, ես սան ինչ եղավ, ասենք, տղաջան, ոնց որ արդեն լրիս կտացրելակ ես, այդ մոտապես այսպիսի դիակցիա ալինում, եւ այդ կտացրելակ եսը տարածվում է մեր բոլորի վրա, քանի որ Ռուսաստանի Դաշնությունում գիտեմ, որ նա ժողովրդի վարչապետն է, այտենց է ներկայանում, եւ ստերեւութին ժողովրդին ներկայացնում է մեկը, ով որ սենց բանը է, կա, այսպես ասեմ, միտք կա տենց դիսկուրս Facebook-ում, որ Նիկոլ Փաշինյանը ռուսների համար շատ հարմար վարչապետ է, որտեղ ինքը ստերության այնքան թույլ է, որ ցանկացած բան իրանից կարելի է ստանալ, դա իրականությանը, այո, մոտ է, մոտ կլներ, եթե չլներ մի բան, ցանկացած պետության համար առաջին հերթին Հայաստանը պետքա որպես կանխատեսելի, կրկնում եմ, կանխատեսելի դաշնակից տարիների, եթե ոչ տասնամյակների կտրվածքով։ Մենք ուղղակի ուզում հասկանանք, որ կանխատեսելի բառը Նիկոլ Փաշինյանի անվան կողքին չի դրվում, չի լինում, կանխատեսելի չի այդ մարդը։ Եվ ըստ էության Ռուսաստանը, որը մինչև հիմա պահպանում էր չեզոքություն եւ նույնիսկ որոշ հարցերով փորձում էր օգտակար լինել հայ ժողովրդին, թե գերիների, թե անհետ կորածների եւ թե տարածքների վերականգնման այդ թեմաների մեջ, հիմա ահագին պասիվացել է այդ առումով, եւ մենք այսպես հասած հայտնվել ենք բարձի թողի վիճակում։ Նիկոլ Փաշինյանը հաջորդ օրը առավոտյան զարթնելով եւ հասկանալով, որ հերթական հիստերիայի նոպայի մեջ ամբողջ հայ ժողովրդին կանգնացրել է կոլապսի առաջ, ամբողջ հայ ժողովրդի անունից խզել է դաշնակցային, ըստ էության խզել է դաշնակցային հարաբերությունները, ժողովուրդ, ես խնդրում եմ ֆիքսեք, ամսի 12-ի գիշերը Նիկոլ Փաշինյանը խզել է դաշնակցային մեր բոլորի անունից խզել է դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, դեկտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերվանից հետո մենք զարթնել ենք որպես շատ այնպես անհասկանալի պետություն Ռուսաստանի համար, ասենց ասեմ, շատ չեմ ուզում էլի վատ բառեր ասեմ, որ դա մեզ ընդհանուր առմամբ վերաբերվում, ամեն դեպքում կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը խզել է դաշնակցային հարաբերությունը Ռուսաստանի Դաշնության հետ, ես կցանկանայի որպեսի այս պահը գերիների եւ անհետ կորածների հարազատները ֆիքսեին, հատկապես այն մարդիկ, ովքեր
Պնդում եմ, որ իհարկե ես իրենց հասկանում եմ, որովհետև իրենց երեխեքի հարցն է, իրենք ամեն այսպես փոքրիկ հույսից կարճում են, որպես իրենց երեխեքի հարցը լուծվի, ես էլ այդպես կանեի անգերց, ասած չեմ կարող այդպես բանացել, բայց հայտարարում են, որ ապա քաղաքական է իրենց հարցը եւ այլն։ Ես ուզում եմ ձեզ հայտնել, սիրելի ծնողներ, որ ձեր երեխեքի հարցը շատ բարթանում է, որովհետև շատ-շատ բարթանում է, որովհետև կրկնում եմ, շաբաթ օրվանից հետո Նիկոլ Փաշինյանը ձեր բոլորի, մեր բոլորի անունից համարյա, այսպես ասեմ, թշնամական հարաբերություններ է հաստատել Ռուսաստանի Դաշնության հետ։ Այնպես որ հասկացեք, ինչ ենք անում, մենք մեր գլխի ճարը ոնց ենք տեսնում։ Կիրակի օրը առավոտյան, տեսնելով, որ ինքը անցյալ օրը բորշել է ամեն ինչ, եւ հասկանալով, որ Ռուսաստանի Դաշնության աջակցությունից ամբողջությամբ զրկվելու պարագայում ինքը կորցնելու է իր աթոռը, որովհետև իրան քիչ թե շատ Հայաստանում իշխանության պահող հենարաններից մեկը իրականում անկեղծ լինենք Ռուսաստանի Դաշնության ողորմածություններ, հասկանալով այդ ամեն ինչը, ինքը հասկանում է, որ կորցրել արդեն Ռուսաստանը, ինքը իր աթոռը պահելու համար, ինք իր աթոռին կսոսնձվելու համար կայացնում է մի հատ շատ ստոր որոշում, այդ է ամենակարևոր պահնավորը, կուզեի ձեզ ասել, տեղեկացնել։ Նիկոլ Փաշինյանի որոշել է, որ իր աթոռին պահելու համար իրան կօգնի Էրդողանն ու Ալիևը, ու դա ոնց է անում, հա, ինքը որոշում է, որ ինքը կարա Էրդողանին համոզի, որ իրար հետ ֆուկանեն Ռուսաստանի Դաշնությունը տարածաշրջանից եւ իրար հետ փորձեն ինչ-որ տենց որոշակի պայմանավորվածությունների արդյունքում մնան։ Դա է գաղտնիքը, թե ինչու Նիկոլ Փաշինյանը երբեք չի պատասխանում թուրքական ծաղրանքներին եւ ադրբեջանական ծաղրանքներին։ Ինքը հայհոյում է Ռուսաստանի Դաշնության նախագահային, Ռուսաստանի Դաշնությանը եւ նրա ժողովրդին, բայց երբեք թթուխոս չի ասում Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարների հասցեին, որովհետև ինքը հույս ունի, որ Էրդողանը ինչ-որ մի օր կասի, հա, ախպեր, ճիշտ ասում ես, իջևանցի տղեն, արիք Պուտինին գցենք, հենց պրյամը Փաշինյանի հետ աշխատենք։ Այդ ապուշ հույսի պատճառով մենք ամեն օր ունենում ենք նոր գերիներ, որովհետև այդ հիմար հույսը աթոռը պահելու համար, այդ հիմար հույսը ծաղրանքի արժանանում Թուրքիայի կողմից եւ ավելի լկտիացնում եւ ավելի ձերքերը բացում է թե Թուրքիայի եւ թե Ադրբեջանի։ Այսինքն, Ժողովրդան, ուզում եմ հստակ իմանաք, մենք շաբաթօրվանից չունենք Ռուսաստանի Դաշնություն որպես դաշնակից պետություն, այսինքն մենք միակողմանի ասել ենք մեր անունից, ասել են, որ Ռուսաստանը այլևս դաշնակից չի։ Եվ երկրորդը, շաբաթօրվանից արդեն բացահայտ կերպով Նիկոլ Փաշինյանը բացահայտ կերպով իր իշխանության միակ հենարան հայտարարել է Ռեջեփ Թայիփ Էրդողանին և Իլհամ Հեյդարի Ալիևին։ Կիրակի օրը հենց մի անգամից հաջորդ օրը նա անում է անվտանգության խորհրդի նիստ, որտեղ ուշադրություն, այդ ամբողջ անվտանգության խորհրդի նիստը նենակ մի կարևոր մեսիջ ունի, որտեղ նա հայտարարում է, որ պետք է բարելավել հարաբերությունները Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ուշադրություն, մեկ օր առաջ Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին գրավում է ևս 3 գյուղ, լիքը գերիա վերցնում և այլն, հաջորդ օրը փոխանակ մեր պետությունը դրան պատասխանի եւ փորձի դա կանխի, հայտարարում են, որ պետքա լավ հարաբերություններ հաստատել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Կրկնում եմ, սա այն դեպքում, երբ որ հենց մի գիշեր առաջ, մի քանի ժամ առաջ հաստատվել է շատ վատ հարաբերություններ մեր բնական դաշնակցի հետ։ Սա այն մասն է, որը որ ես ցանկանայի ձեզ պատմել, բացատրել, որպեսզի դուք էլ տեղյակ լինեք, թե ինչա կատարվում, թե ձեր անունից ինչեր է բանացում, թե Նիկոլը իր աթոռը պահելու այդ մարմաջով արդեն ուր է հասել, ինքը հասել է նրան, որ Նիկոլ Փաշինյանի աթոռը պահպանելու երաշխիքները ինքը փորձում է ստանա, մուրա, այսպես ասեմ, վնգստա, իր բառով ասեմ, Ալիևից ու Էրդողանից, ինչ իհարկե ինչը չի լինելու կյանքում։ Փոքրիկ նորություն ասեմ, այդ թեմայով նա հրավիրել է ԱՄՆ-ից ճողոպրած պատերազմի օր, պատերազմից առաջ Մերիլենդ նահանգ ճողոպրած եւ բանակից
բանակում չծառայած, այսպես ասեմ, իր Քոչարյանի ժամանակ իր պաշտոնյա ծնողի կապերով բանակից ազատված թուրքներով Արսեն Խառատյանին. Արսեն Խառատյանը փորձում է արևմտյան ինչ-որ կապեր խառնի, որպեսզի նրանք ազդեն Թուրքիայի վրա, որպեսզի Թուրքիան, չգիտեմ, ավելի լավ տրամադրվի դեպի Նիկոլը, որպեսզի վերջնականապես Էրդողանն ու Նիկոլը իրար հետ միասին Ռուսաստանի Դաշնությունը հանեն այս տարածաշրջանից, վրնդեն այս տարածաշրջանից Ռուսաստանի Դաշնությունը և մեզ հանձնեն թուրքերի և ադրբեջանցիների ողորմածությանը։ Թե ինչ հատեղի ունենում, երբ որ մենք հանձնվում ենք թուրքերի և ադրբեջանցիների ողորմածությանը, դա պատմությունը մեզ մի քանի անգամ ոնց որ ցուցադրվել։ Կհաջողվի Նիկոլ Փաշինյանին իր աթոռը պահելու նպատակով այդ ամեն ինչ անել, միգուցե նաև իրան հաջողվի ուրիշ բան, հաջողվի բոլորիս կոտորել տալ, որպեսզի էլ ոչ մեկ իրանից պատասխան չստանա այս իր արածների համար։ Ես կարծում եմ չէ, և ես ձեզ ուզում եմ ասել, որ այս ամեն ինչի արդյունքում բոլոր պրոցեսները արագացված են, բոլոր պրոցեսները ակսելերացված են, այս ինչ որ ասել եմ ձեզ, դա նույնիսկ ԿՊԱ-ականների մեծ մասը տեղակ չի, հիմնական մասը տեղակ չի, իսկ ով էլ տեղակ է, ամբողջությամբ տեղակ չի, զուտ իմանա, ԿՊԱ-ականները նաև թող իմանան, որովհետև Նիկոլը նաև խաբում է իր շուրջ հավաքված մարդկանց, կուտատալի, որ տենց շատ լավ առնելու հեսավորշում, տենց մենք միջով մարդ ենք եւ այլն, ուրեմն տեղակ պահեմ, որ օրերի խնդիրը արդեն դրած, ավելի ակսելերացվել են այս բոլոր պրոցեսները, բոլոր քաղաքական, ներքաղաքական, աշխարհակաղաքական պրոցեսները, և այդ ամեն ինչի արդյունքում Նիկոլ Փաշինյանին մնացել է և իր թիմին մնացել է, եթե ոչ հաշված ժամեր, ապա գոնե հաշված օրեր։ Ինչի հստակ, այսպես ասեմ, ցուցիչը դուք շատ շուտով կտեսնեք արդեն փողոցում, դուք դա կտեսնեք երեք շաբթի օրվա գործադուլներից սկսած արդեն կտեսնեք ինչպիսի այսպես լայն աջակցությունն է լինելու այս ամեն ինչին, և տեղեկացնեմ բոլորին, որ Նիկոլ Փաշինյանը առևս տեխնիկապես հեռացման պրոցեսի վերջին փուլում է, այսինքն չի լինելու Նիկոլ մի քանի օրից, այնպես որ տեղակ եղեք, գիտեմ, որ ձեզ հետո կանչի խափիկը կտի, ինչ-որ տենց հեքիաթներ կասի, դուք էլի էշեշ կավատանք, պրոստը հետո որ անցնի մի քանի օր, հետ դնեք ես վիզնեք, ասեք, որ Մալյան Արեկը ձեզ հետ ամեն ինչի մասին զգուշացրել է։ Այսքանը, ես էսի ճիշտ ասած ուզում էի տեքստով գրեի, բայց դա շատ երկար կլիներ, դրա համար որոշեցի սենց լայվով պատմեմ ձեզ ինչ ա եղել, որպեսզի դուք էլ իմանաք։ Կրկնում եմ, իշխանությունը թաքուն գործարքների մեջ ա, թաքուն, այսպես ասեմ, ծորկաների մեջ ա, և թաքուն պրոցեսներ ա տանում, որի ամբողջ, այսպես ասեմ, արդյունքը, ամբողջ, այսպես հետևանքները կարելու ենք մենք բոլորս, մեր երեխեքին էլի անընդհատ գերեվարելու են, մեր գյուղերը գալու են գրավ են, ու տենց լիքը բան էր, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշել է աթոռից այլևս պոկ չգալ։ Լավ, հնացեք, շնորհակալություն, եթե ինչ-որ բան լինի, կփորձեմ հնարավորինս օպերատիվ ձեզ հետ այդ մասին կիսվել, լավ եղեք։